ուրիշ իրավիճակ է։ Ձեր խոսույթը խզում ունի մեր հարևան երկրի առաջնորդի խոսույթից։ Իլհամ Ալիևը այլ բան է խոսում, դուք այլ բան։ Իլհամ Ալիևը 15 օր առաջ ասում է, որ մեր երկիրը կապիտուլացվել է։ Իլհամ Ալիևը մտնում է մեր երկրի ներքին գործերի մեջ, ասում է ատոմակայանը պետք է փակվի։ Երբ են իրանք վերադարձնելու մեր հողերը Ղարաբաղում, Գորիսում, Ջերմուկում 2 տարի է սկսվել է դելիմիտացիայի պրոցեսը։ Բայց ավարտվել է նրանով առաջի էտապը, որ մենակ մենք ենք տվել մի փոքր բացառություններով։ Երբ են նրանք վերադարձնելու մեր հողերը, երբ են տալու հետ, որպեսզի մենք իմանանք, որ չենք գծվել, որպեսզի մենք իմանանք, որ միակողմանի չի էսի, որ իրանք էլի չեն համոզում, վերջում տանեն ձորից գցեն։ Շնորհակալ եմ հարցի համար, այստեղ շատ մեծ նորություն բացառվել։ Պարզվում է իմ խոսույթը դիսոնանս ունի, բայց իչեպ մի ամբողջ խոսույթը ընդդիմության նրա մեջ է, որ իմ խոսույթը ճշգրիտ նույնականը Ադրբեջանի նախագահի խոսույթի, այս արձանագրենք որպես նորություն։ Երկրորդը, այս շատ կարևոր մի հանգամանքի մասին է խոսքը, որ տեսեք, մեր գիտակցությունը եւ քաղաքական խոսույթները ձևավորվել են ի արձագանք ուրիշներին։ Մենք միշտ եղել ենք ռեակտիվ, այսինքն մեր ասելիքը կախված է եղել նրանից, թե ուրիշները ինչ են ասում։ Այո, այդ թվում իմ, այդ թվում նախորդող շրջանի, այսօրվա Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության առանձնահատկությունն է նա, որ ինքը իր ռազմավարական խոսույթները ձևավորում է իր ռազմավարական շահերից ելնելով, անկախ նրանից, թե ուրիշները ինչ են ասում։ Այս շատ կարևոր առանձնահատկություն է եւ ոչ սովորական մեզ համար։ Իմ դարաշրջանի եւ նախորդ դարի կեսերի, նախորդ դարաշրջանի եւ 19-րդ դարի կեսերի իրադարձությունները մեկնաբանելիս ես մեզ ուղղված մեղադրանք չեմ ձևակերպում։ Ես ասում եմ, որ այդ բոլոր ողբերգությունների առանցքային պատճառն է, որ մենք չափից շատ ենք հավատացել արտաքին երաշխավորների խոստումներին, չափից շատ ենք հավատացել եւ թղթե շերեփի տրամաբանությունից ի վերջո պետք է դուրս գալ։ Եվ մենք դուրս ենք եկել այդ տրամաբանությունից։ Եվ մենք այսօր առերեսվում ենք, որ խնդրեմը մեր ժողովուրդը մենք ասացված ունի, մենք որ ասում է վերքը մարմնին է ցավ տալիս։ Այդ վերքը, որը մերն է, մենք պետք է զբաղվենք այդ վերքերի բուժմամբ։ Մենք, ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, այո, առաջինը ես ինքս պետք է վերցնեմ պատասխանատվություն առել եւ ես վերցրել եմ այդ պատասխանատվությունը։ Մեր հողերը երբ են տալու։ Սահմանազատման արդյունքում այդ հողերի մեր լինելու փաստը ես դրա համար եմ ասում քյարքի, ոչ թե նրա համար, որ ես ադրբեջանամետ եմ, այլ ես հասկանում եմ, որ եթե կասկածի տակ դրվի են քարտեզները, որոնք այսօր գտնվում են իրավական հիմքում խաղաղության, բոլորը սկսել կասկածի տակ առնել այդ քարտեզները։ Եվ ես ավելին ասեմ, ինչքան մենք այս հարցի նյարդը զրոյացնենք, այդքան այդ հարցը կլուծվի շատ պարզ տեխնիկական լուծումով, այդ տարածքները փոխադարձաբար մենք սահմանի երկայնքով կփռենք, կներեք այդ կոպիտ բառի համար, եւ ճշգրիտ Հայաստանի մի բան ակնհայտ կասկած, Հայաստանի տարածքը 29743 քառակուսի կիլոմետր լինելու այդ ամենի արդյունքում, ինչպես դե յուրե է այդ կողմ էս բառի։ Արձագանք երբ են իրենք շարունակելու, երբ ենք շարունակելու process-ը եւ երբ են իրենք վերադարձնելու 2 տարի առաջ սկսված եւ կանգնած դելիմիտացիայի արդյունքում մեր հողերը։ Սիրելի Տիգրանաշենցիներ, մենք այսօր քննարկում ենք ձեր տների հարցը։ Դուք այս ընտրություններում քվեարկել եք ավելի շատ ձայն եք տվել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, քան ուժեղ Հայաստանին։ Այդ պատճառով այսօր մենք քննարկում
ձեր տների հարցը ու այսօր ձեր տները վտանգ կա, որ հանձնվելու է Ադրբեջանին։ Մենք պայքարելու ենք դրա համար, բայց դուք էլ օգնեք մեզ, որ պաշտպանենք ձեր տները։ Շնորհակալ եմ ձեր հայտարարության համար, որովհետև դուք ապացուցեցիք, որ դուք պատերազմի կուսակցություն եք։ Որովհետև հիմա դուք ասացիք, որ պատրաստ եք դրա համար պատերազմ սկսել Ադրբեջանի հետ։ Դուք դրանով ապացուցեցիք էլ ինչ-որ սկզբունքորեն ապացուցելու կարիք չկար էլ։ Դուք ապացուցեցիք, որ չեք ճանաչում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, որովհետև երկրի տարածքային ամբողջականություն, ցանկացած երկրի տարածքային ամբողջականություն պարփակված է հարևանների տարածքային ամբողջականություն։ Տեսեք, այդ որ ասում եք դուք պարավաքարի հողերը, հնարավոր չի այդ դիրքորոշում ունենալ, այսինքն մի դեպքում այդ դիրքորոշում ունենալ, մյուս դեպքում այդ։ Որովհետև եթե մեր դիրքորոշումն են ինչ-որ ռազմական ուժով վերցրել են, դա մերն է, ուրեմն բոլորն եք ասեն ինչ-որ ռազմական ուժով վերցրել եք, ուրեմն մերն է, և փակվեց թեման։ Էլ չեմ ասում դա բացի ճանապարհ, ռազմական ուժով նորից վերցնել։ Բա ինչ եմ անենք ասում պատերազմի կուսակցություն։ Պարզ է, որ հիմա փողոցներում ավտոմատներով չեք քայլում, չեք էլ կարող քայլեք, հարցը այդ չի։ Բայց այն ինչ որ ասացիք, ուղիղ ապացուցեց այն, ինչ որ մեծ հաշվով ապացուցելու կարիք չուներ։ Ալքաս հազարով։